կառավարել է կեղծ նախագահի ոչ շինծու ժողովրդավարությանը, այս եւ նմանօրինակ այլ գրություններով պաստառներ էին իրենց հետ բերել քաղաքացիական ակցիայի մասնակիցները։ Բողոքի նպատակն էր փոխանցել նամակներ այն երկրների Հայաստանում գտնվող դեսպանատներին, որոնց ղեկավարները շնորհավորել են Սերժ Սարգսյանին վերընտրվելու կապակցությամբ։ Մենք խորապես հիասթափված ենք նախագահական ընտրությունների վերաբերյալ Սերժ Սարգսյանին ձեր երկրի նախագահի հղած շնորհավորանքում տեղ գտած գնահատականներով։ Նամակներն այսօր փետրվարի 26-ին նախատեսվել էր հանձնել Հայաստանում Ֆրանսիա, Իտալիա և Ռուսաստանի դեսպանատներին։ Սակայն ակցիայի մասնակիցներին չհաջողվեց անգամ մոտենալ Ֆրանսիայի դեսպանատանը։ Ոստիկանները փակել էին մայթը, պարզաբանելով, որ ակտիվիստները խախտում են քաղաքացիների ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Չէ, ես ի սկզբանե մոտեցա ավելի բարձր չին ունեցող պաշտոնյային ոստիկանության և ասացի, որ մենք ընդհանրապես խնդիր չունենք փակելու ոչ մայթը, ոչ խոչընդոտելու քաղաքացիների և մասնավորապես դեսպանատան աշխատակիցների ազատ տեղաշարժման իրավունքը, նրանք ընդհանրապես չուզեցին էլ լսել, ասացին, որ մեզ չի հետաքրքրում, դուք այստեղից իրավունք չունեք ազդելու, ընդհանրապես դուք եք մայթը փակել։ Օրենքի մեջ ասվում է, ոստիկանությունը պարտավոր է ապահովել հավաքի անցկացման վայրում գտնվող կամ դրան հարող շենքերի, շինությունների կամ այլ տարածքների ազատ մուտքն ու ելքը։ Ինչի է կապորինի փակել մայթը եւ խոչընդոտում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեղաշարժմանը։ Փաստացի փակ է։ Բոլորը կարող են տեսնել, որ մայթը լրիվ փակ է։ Հիմա խոսքը գնում է ձեր գործողությունների մասին։ Դուք ապորինի բոլորը կարող են լրագրողները ֆիքսել, որ մայթը փակվել է ՀՀ ոստիկանների կողմից։ Այսինքն Երևանի կենտրոնում ապորինի կերպով սահմանափակվում է մարդկանց տեղաշարժման իրավունքը։ Բա ինչ կա, մայթը փակելը այլ ձևով ո՞նց կբացահայտեն։ Ո՞վ իրականացնում է, մենք իրավունք ունենք այս մայթը, թե մենք ուզում ենք ստեղով քայլենք։ Խնդրում եմ ասեք, որ իրավականը ակտով է սահմանված, որ դուք պետք է մեզ հրահանգեք այս մայթով քայլել, ասեմ։ Օրենքի խնդրում եմ կետը ասեք, որով որ հիմնավորում եք ձեր հրահանգը։ Ես ասում եմ, բացատրում եմ, ազատ տեղաշարժման իրավունք ունեմ ես, ասում եմ այս փողոցով քայլել եւ կեղծ ժողովրդավարություն տարածում։ Բոլորը մայթով գալիս իրեն ասում։ Բոլորը մայթով գալիս շվարած փախտումով անցում են փողոցը։ Մենք կարող ենք, հա, կարող եք տեսնել ո՞նց են, ո՞նց են։ Այսինքն ի՞նչ անեն։ Ոստիկանության ապօրինի մենք չենք հասցրել անգամ մոտենալ, նախ իրենք են փակել մայթը եւ խոչընդոտել մեր ազատ տեղաշարժի իրավունքը։ Մենք բացարձակ նպատակ չենք ունեցել փակել շինությունը։ Մենք ուղղակի մեկ գծով կանգնելու ենք ցույց տալու համար մեր բողոքը, որ բոլոր աշխարհի բոլոր երկրները շնորհավորում են կերտ պրեզիդենտին, այդքան բան։ Իսկ մեր ընդհանրապես մոտենալու իրավունքը, ազատ տեղաշարժի իրավունքը խոչընդոտել հենց ոստիկանության աշխատակիցներին։ Ոչ ոք մայթը չի փակել, մենք խաղաղ մեր ակցիան ենք իրականացնում 100 հոգուց ակնհայտորեն փակած թվականակով եւ ոստիկանությունը մայթը փակել չի թույլատրում, որպեսզի տեղաշարժվես դրանով խախտելով եւ հավաքներազացության մասն օրենքը եւ ազատ տեղաշարժման իրավունքը։ Նրանք որևէ կերպ չեն հիմնավորում, նրանք ասում են դու խախտում ես օրենքը, ես կես ասում գնա մյուս մեջ, ես ասում ասա օրենքի որ հոդվածն եմ խախտում, ասում դու խախտում ես օրենքը։ Նույն պատմությունը կրկնվեց նաեւ Հայաստանում Իտալիայի դեսպանատան մոտ։ Մի քանի առաջ քրիջան շխտայց ենք ու մանցեք նկարեք ուղի գնա լո Այնուհետև ակցիայի մասնակիցները շարժվեցին դեպի Ռուսաստանի դեսպանատուն, որտեղ ոստիկանները հասան ցուցարարներից շուտ եւ նրանց նույնիսկ դարպասներին մոտ չթողեցին։
Ի վերջո ակցիայի մասնակիցներից երկու հոգու թույլ տվեցին հանձնել նամակներ բոլոր նախատեսված դեսպանատների ներկայացուցիչներին։ Ոչ մի ոստիկան այդպես էլ չպարզաբանեց մեզ իր պահվածքը, ասելով, որ ժամանակ չունի։ Դատավիկ Ղազարյան, Զարքիս Բուղադարյան, Սիվիլ Նյուզ։